անընդունելի, երբ որ Արցախի նախագահը նույն հարթության վրա լինի, ինչպես Ադրբեջանի, ադրբեջանցիների համայնքի ներկայացուցիչը։ Բայց ըստ այդ հայտարարության, եթե մասնակցում են կողմերը, ես չեմ կարող գնահատական տալ հավասար հարթությանը լինել, թե չէ։ Հատում նախենց այն, որ վարչապետի այդ հայտարարությունը, որ կողմը, որ մասնակցի բանակցությունների, եւ խնդրում եմ ձեր տեսակետը նշեք, դուք պատրաստ եք այդ ներկայացուցիչի հետ մասնակցել բանակցությունների։ Ես եթե նախ չեն քննարկում, եթե ընտրվեմ նախագահ, բանակցությունը, հարցի լուծումը պահանջի նաև նրանց մասնակցությունը, եթե այդ միայն օգուտ են կա, իհարկե դեմ չենք լինելու։ Եթե ուզում ենք հարցի խաղ կարգավորման իրական բանաձև ունենանք, որտեղ նորից նշում եմ Արցախի ինքնորոշման իրավունքը, սակարկման ենթակա չի, սա նախապայման է, եւ եթե այդ նախապայմանը չընդունի, որևէ բանակցության մասնակցելը Արցախի ներկայացուցիչների անհիմն է։ Դուք խնդիր չեք տեսնում, հաստատ խնդիր տեսնում եք, որ եթե նախապայմանը ընդունի Արցախի ինքնորոշման իրավունքը, որից հետո ես մասնակցելու, այսինքն Արցախի կողմը պետք է մասնակցի, այն ժամանակ արդեն բոլոր շահագրգիռ կողմերը թող մասնակցեն։ Որևէ տարբերակ նախկինում քննարկված անընդունելի է, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակից մինչև այսօր։ Որևէ տարբերակ անընդունելի է։